Խաղ է գողանում։ Այս աղբեր հետ вообще ցնդվել է։ Ասա տունը լիքը խաղող կա։ Ինչ գործ ունես խաղի խաղի հետ։ Վայ, կնյաշ ջան։ Այդ Հրիփսիկը ահավոր կռվարար կնիկ ա, ես դրա հավեսը չունեմ կռվելու։ Գնա ասա թող դուրս գա էլի դրանց հողամասից։ Մամ ջան, ես քեզ շատ սիրում, հարգում եմ, բայց ես անգամ ոչ մի տեղ չեմ հետալու։ Իրա պատճառով ամեն անգամ մի պատմության մեջ ընկնում ենք։ Թող ես անգամ իրա հարցերը ինքը լուծի։ Բայց ինչ քեն պահող անհաջող լակոտ ես դու, կնյաս։ Քեն պահող։ Բարև, Հրիփսիկ ջան։ Բարև, բարև, կնյաշ ջան։ Մաման տանն ա։ Չէ, տանը չի։ Հրիփսիկ ջան, ասում են, էս տարի ձեր հողամասում լավ խաղող ա բռնել, հա։ Հա, կնյաշ ջան, էս տարի ընտիր, ընտիր խաղող ա բռնել։ Լսի, մի քիչ հովն ընկնի իրիկունը։ Արի մի հատ գնանք խաղողը հավաքենք, քո փայնը կտամ կեթաս տուն։ Հա, կօգնեմ, հա չեմ օգնի, կօգնեմ։ Դու ասա մենակ մինչև իրիկուն խաղող մնա։ Յա, կնյաշ ջան, էդ ինչի չպիտի մնա որ։ Որովհետև մեկը ձեր հողամասում խաղող ա գողանում։ Հուրա։ Հա էլի։ Վայ հողերս քո գլխուն։ Հիմի սպասի տես գամ գլուխդ ոնց եմ ջարդելու։ Ինչ ես գոռգոռում այդ տղան։ Ասի ախպորդ փրկի, Հրիփսիկը հեսա կսպանի։ Վայ աման, կսպանի ախպորս այդ հայրենիքը։ Հողավասակ, հիմա ես կտնամ։ Հրիփսիկ, սպասի, Հրիփսիկ, սպասի։ Սպասի, հողավասակ։ Կտնամ գլուխդ ջարդելու եմ։ Այ կնիկ, չես ամաչում, չես կրտակտարել ընկել ախպորս հետևից։ Լտուս տեղ էդ հետը։ Թող չեմ տա։ Ես ամաչեմ, դուք ամաչեք, որ օրը ցերեկով գողություն անում։ Ես չեմ հասկանում։ Էս ախպերդ արտասահմանից եկել աստեղ, որ Հայաստանում խաղողի գողություն անի, էն էլ իմը։ Այ կնիկ, դու գժվել ես, ես գող եմ։ Գող ես, բա ինչ ես, ռոժդ ռեցիդիվիստի ռոժ ա։ Դու էլ խաղողի գող ես, դու ստե խաղողի շուշան որդի։ Ռեցիդիվիստը դու ես, որ գատնակ տարել եկել ես ախպորս հետևից։ Բա դու չես ամաչում, հարևան մարդ ես։ Բա ինչի ամաչեմ, տա դուք ամաչեք, այ թառամած անթառամ։ Ուրեմն դուք փող չունեք, որ գնաք շուկա, մի 2 կիլո խաղող առնեք, մեկ զղտկվեք, որ գնացել ես, ես անդր շունիմ խաղող։ Տես ես աննորմալի մեջ։ Դե հիմի իմացեք, որտեղ ձեր եք ասեք, այնտեղ իմը ասեք։ Մյուս անգամ ախպորդ տեսա խաղող գողանալուց, էս հայատի ինչքան կատաղած շուն կա, բաց եմ թողնելու վերին, որ մի լավ գզեն, հասկացա՞ր, շուշան որդի։ Վայ անամոթ կնիկ, բա դու չես ամաչում, Հրիփսիկ, մի կիլո խաղողի համար ինչ պատմություն սարքեցիր մեր գլխին։